Արիմոտիկ, ինչպես անունդ? Օվսանա. Օվսանա, հարգելի հյուրեր, հարգելի հյուրերի տողներ, ընդհանրապես ասում են կամեցիր մերձավորիդ, ինչ կամենում ես քեզ, թող ձգտեն և հասնեն. Եթե գավարություն մենք տալիս ենք, որ երգումա մեխակները, իսկ գյումրեցուն խի պետք է չտանք շորորա, ադամանդ ես, ով էլ չի ուզում, էդ էլ իրա գործնա, աստված կեզ պահապանա։